Քիչ հանգստանա։ Ես շարունակելով եթերը ուզում եմ ասել, որ այստեղ այս 4 նկարի կողքը կներեք, բայց իմ կարծիքով պետք է լինի նաև Արմեն Չարչյանի նկարը։ Ես երբ որ ընդունվեցի բժշկական ինստիտուտ, նա արդեն ավարտում էր, բայց մենք այս տարիներին շատ քիչ ենք հանդիպել, բայց շատ մտերմիկ ենք հանդիպել, ես վատ չգիտեմ պրոֆեսոր Չարչյանին ու ինքի մամար Արմենա։ Սկզբից ուզում եմ ասեմ բարև ձեզ, հարգելի բարեկամներ, սալամ ալեյքում Նիկոլա Պաշտներ, ես նոր ուրբաթորը հասկացա ինչի մեր այսքան խոսալ ու 8-ամսվա մեջ, չազդեց Նիկոլի այդ թիմակիցների վրա, իմ կարծիքով պարզվեց, որ իրանք պրոստը չեն հասկանում հայերենը, ես օրինակ տես թեորիա ունեմ, մենք հայերեն ենք խոսում, իրանք այդ լեզուն չեն հասկանում, ուրբաթորը հետո որ գտնվում է վարչապետի դերմանտինի կրեսլոյի մեջ, ապացուցեց, իրանք արդեն սկսեցին չթաքնվել ու օգտագործել թուրքական բառեր, ես ես ամբողջ 8 ամիս էի ոչ մի, ես մտածում եմ մի բանի մասին, չի կարա հայը հայաստանցին, ուրեմն հայաստանցի ես անվանում եմ բոլոր այն մարդկանց, որոնք որ պաշտում են, որոնց համար, որ համար մեկ բան է, դա Հայաստանի պետությունն է, դու կարող ես ապրել նույն Մոսկվայում, Լոս Անջելեսում, Բրյուսելում կամ Բուենոս Այրեսում ու լինել հայաստանցի, եթե դու հասկանում ես, որ առաջիկա բանը քո համար հայկական պետությունն է, այն մարդիկ, ով որ դա չեն հասկանում, իրանց համար առաջիկա բանը լավ ապրելն է կամ օրվա ապրուստն է, ու ինձ մի համոզեք, որ դա աղկատությունից է, դա այդ մարդու մոտ ստեղ է դրած, դա իրա դոմինանտան է, ինքը դրա համար է ապրում, որ օրվա ապրուստ ունենա, տես օրվա լապելու բանը ունենա, այդ մարդիկ չեն կարա հայ լինեն, չեն կարա, դա բացառված է, և հունիսի 20-ը ցույց տվեց, որ Հայաստանում մոտավորապես 400-ից 500,000 կան ոչ հայեր, ուրբաթորվա հետո, որ վարչապետի դերմանտինի կրեսլոյում է գտնվում, այդ մարդը ասեց, որ իրանք ավելի շատ, եթե ասենք թուրք չեն, դու թրքաբարու են, ուրեմն դրա համար այսօր, որ իրանք էլ հասկանան, ես իմ խոսակցության մեջ կաշխատեմ թուրքական, ադրբեջանական բառեր օգտագործել, որ էսի մասածը իրանք համար էլ հասու լինի, էլի, որ հասկանան, ուրեմն եկեք վերադառնանք այս 4 նկարին, որ ստեղ կախված է, այս Սյունիքցի այն տղեկն են, որոնք որ զենքերը ձեռքը պաշտպանել են այս ամբողջ շրջանում իրանց հայրենիքը, ստեղ դի կախված լինի նաև պրոֆեսոր Արմեն Չարչյանի նկարը, հիմա նաև ինչ է ստացվում, այն այսպես ասած պողպատի մանդատը, որ անհայրենիք եթիմները Հայաստանի Հանրապետության հրապարակում տվեցին իրանց եթիմ առաջնորդին, առաջինը օգտագործեցին մանախի վրա, որին որ ձերբակալեցին ամսի 21-ին առավոտյան, և մինչև այդ օգտագործեցին պրոֆեսոր Արմեն Չարչյանի վրա, հետո արդեն ձերբակալվեցին 4 սյունեցի, հիմա հարգելի Բոզգյուրդներ, Նիկոլական, եկեք հասկանանք, ինչ են ձեզ խոսքը մինչև ընտրություն, որ նա նախկինների ձեռքից կառնի դղյակները, կառնի փողերը ու ձեզ կբաժանի, որ ինքը կշինի նախկիններին, ոնց որ ասեց Ալկաշ անհայրենի եթիմը, և դուք բոլորը շատ ուրախացաք, որտև մինչև հիմա դուք սպասում ունեք, ոնց է ինքը նախկինների ձեռից առնելու փողը ու իրանց դղյակները ու բաժանելու ձեզ,